Այս դեպքում ճանապարհները անանցանելի են, ինչպես հետիոտնի, այնպես էլ ավտոմեքենաների համար։ Վատ ճանապարհների պատճառով մարդիկ անցնում են քարակույտերի վրայով։ Այս ամենը մեծ դժվարություններ է առաջացնում Հեշտիայի բնակիչների համար։ Հեշտիայի բնակիչ Հովիկ Քաշանյանի խոսքերով ներկայիս ճանապարհների վիճակը նույնիսկ վատ է, քան 1960-ական թվականներին։ Երբ ես երիտասարդ էի, դա 70-ական թվականներն էր, այն ժամանակ կար կոլեկտիվ տնտեսություն։ Եվ այդ ժամանակ ջուղի դպրոցականները նույնիսկ սայլերով խիճ էին կրում մեր քաղաքում կոչվող սարի տակից, բերում մտնում են ջուղի ճանապարհներ, դա իհարկե կոլտնեսյան ղեկավարություն էր, բայց բոլոր դեպքերում այդ ժամանակ վանեց շատ լավ էին։ Ճանապարհների վատ լինելու պատճառը Հեշտիա գյուղի բնակիչները մեծ ծախսեր են կատարում ավտոմեքենաների վերանորոգման համար։ Կարելի ասել, որ դրությունը աներանելի է, որովհետև ջուղի մոտ 30% ունեն արտասահմանյան մեքենաներ, դրանց շահագործումը շատ թանկ է և ամեն մի մասը մեծ գումարի հետ է կապված։ Կան լծակներ, կան միջոցներ, կա հասարակական կազմակերպություններ, կա միություն, օրինակ այս վեճի Հեշտիայի համար հիմնադրամը կարելի է օգտագործել այդ նպատակին։ Նինոս Մինդայի մունիցիպալիտետի ղեկավարության որոշմամբ այս տարի ծրագրվում է ասֆալտապատել Հեշտիա գյուղի կենտրոնական ճանապարհները, իսկ գյուղամիջյան մյուս ճանապարհների բարեկարգման հարցը դեռևս անորոշ է։